Ես երկներով Արսեն Երկեփ չեմ պատասխանում, պարզապես ասեմ, ես արդեն խորհրդանական եւ դիմադի ուժերին դրել ասեմ, որ Հայաստանում իշխանությունը արդեն ձևավորվել է։ Նոր իշխանություն չի ձևավորվել։ Հայաստանում ձևավորվել է իշխանություն պարլամենտական ընտրությունների արդյունքում եւ նոր ընտրություն չեն լինելու։ Անկախ նրանից 18 թվականին ինչպիսի կաբինետ կունենա կառավարության, քաղաքական մեծամասնությունը եւ քաղաքական պատասխանատուն լինելու է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, ինչու եմ ասում Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը առաջնակի, որտեղ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ունի բավարար քանակությամբ մանդատներ ազգային ժողովում, որպեսզի ցանկացած պահի ունենա ընդհանուրի կառավարություն եւ ստացնի պատասխանատվություն եւ բոլորին ևս մեկ անգամ կերեկացնի։ Անկախ 18 թվականի 18-19 թվականին կլինի կառավարությունը, կարող են գալ եթենալ քաղաքական մեծամասնությունը չի կողմ մինչև 22 թվականը։ Այդ հերանեկարը կարող է ձեզ հետ պահել կամ նախագահ Սարգսյանի հետ պահել, եթե ունի նման ձեռնարկություն։ Ես ասեցի, եթե 18 թվականի կառավարության ձևավորման հարցը այս պահին մեր օրակարգային հարցերում չկա, հետևաբար այն հարցերը, որոնք որ մեր օրակարգում չկան, ես դրանց չեմ պատասխանում։